1922-ի մայիսին Շուշիի ազատագրումը բացել էր հայերի թևերը, հավատում ու պատրաստվում էին նոր հաղթանակների։ Հույս ունեին, թե հաջորդը Գետաշենը պիտի լիներ, բայց հունիսի 12-ին ադրբեջանցիները ռուսների օգնությամբ մտան Շահումյան, գրավեցին ամբողջ շրջանն ու Մարտակերտի մի քանի գյուղերը, ու սկսվեց Շահումյանի հայաթափումն ու գաղթը։ Ոմանք չհեռացան ու շարունակեցին արդեն պարտիզանական պայքարը, որը ղեկավարում էր շահումյանցի Շահեն Մեղերյանը։ Պարտիզանական շարժումը սկսվեց հազիվ 20 հոգուց, հետո միացան զինվորներ տարբեր ջոկատներից։ Շահումյան մեկնողներին կոչեցին եղնիկներ, աննկատ, արագ, վայրի պարտիզանական կռիվների համար։ Չընկրկելու ու համառության օրինակ զինվորներն ունեին հրամանատար Շահեն Մեղրյաններ, ում մասին ասում են՝ իսկական առաջնորդ էր, միշտ քայլում էր զորքի առջևից և ում համար կարևոր էր ամեն մի զինվորը։ 92 թիվներ, նոր տարվա օրն էր, հա, երբ որ ժամը 12-ը դարացա և մենք շնորհավորեցինք իրան հայրական տանը, ինքը ասեց պետք է անպայման գնանք բանը, ուրեմն դիրքեր, և մենք միջև լուսադեմ, հա, իրա հետ միասին, մի քանի մեր ընկերների հետ միասին, ամբողջ այդ ռազմաճակատի գծով անցել ենք, բոլոր տարիքին ինքը շնորհավորել է անձամբ մեկ-մեկ։ Եղնիկները պայքարում էին, իսկ այդ ընթացքում Շահեն Մեղրյանի դեմ քաղաքական դավեր էին հյուսվում, տարածվում բամբասանքներ, որոնք հրամանատարին չէին ընկճում։ Իր կողքին ռմբակոծությունների գոտում էր պահել ընտանիքը մանկահասակ 3 երեխաների հետ, որպիսի մյուսներն էլ մնային ու դիմադրեին։ Իսկապես գոյության ռիվ էր այդ օրը, բայց դա շատերը չէր, որ ընկալում էին։ Շահենն էր, որ զգաց, որ եթե ուզում է, որ մեր ազգը, մեր ժողովուրդը ապրի գոյատևի, իր ընտանիքը, իր մեծ կողմը, ցեղը շարունակվի, նա այդ օրը պետք է պատրաստ լինի նաև մահվան անում այդ գաղափարի իրականացման։ Շահենի անմիջական մասնակցությամբ ազատագրվեց նրա ծննդավայր Գյուլիստանը, ցավոք 2 օրով միայն, 1993-ի ապրիլի 17-ին զինվորները հերթական անգամ Մեղրյանին ճանապարհում էին Հայաստան զինամթերք բերելու։ Մարտական ընկերների աչքի առջև խփվեց հրամանատարի ուղաթիռը, զոհվեցին նաև 7 մարտական ընկերները, ուղաթիռի անձնակազմի բոլոր 4 անդամները։ Եթե Շահենի նման տղեկ չեն լինում քո կողքին պատերազմի ժամանակ, չէ՞, դժվարանում ես քեզ դրսևորվել, պարզ եմ ասում, և չեմ ասում, թե մենակ Շահենը էր ես մեր պայքարի ընթացքում միակ հերոս տղեն, չէ, բայց Շահենի նման տղեկն էին, որ կարում էին առաջնորդ էին, և մնացած տղեկս, հա, մեկս մյուսին լրացնում ենք, և այդ լրացման արդյունքում էր, որ մենք կարողացանք հաղթանակ տանել։ Շահեն Մեղրյանի զոհվելուց 19 տարի է անցել։ Ընկերներն ասում են, հիշատակը հոբելյանական միջոցառումներով չէ սարգի, եթե պայքարը շարունակություն, իսկ հաղթանակը տեր չունենա։ Լուսինե Ղարիբյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։